Դուք դիտում եք հեռանկարի ձևաչափով Skype-ով մենք զրուցում ենք առողջապահության նախարարության բժշկական օգնության քաղաքականության վարչության պետ Քնար Ղոնյանի հետ։ Քնար, բարև ձեզ, դուք մեզ լսում եք։ Բարև ձեզ, ես ձեզ լսում եմ։ Քնար, քանի որ ակնհայտ է, որ մեր առողջապահական համակարգը այլևս չի կարող ընդունել բոլոր վարակվածներին, եկեք խոսենք կորոնավիրուսից տանը բուժվելու կամ չգիտեմ պաշտպանվելու մասին եւ այսպես մարդը գրիպային ինչ որ նախանշաններ ունի եւ 2-3 օր ունի տաքություն 37, որոնք պետք է լինեն նրա եւ նրա մերձավորների գործողությունները։ Առաջին գործողությունը նախ եւ առաջ մեր բնակիչը կապ է հաստատում իրեն սպասարկող պոլիկլինիկական հաստատության հետ եւ ներկայացնում է իր առողջական խնդիրները։ Պոլիկլինիկայի սպասարկող բժիշկը, ընտանեկան բժիշկ, տեղամասային թերապևտ, տեղամասային մանկաբույժ խորհրդատվություն են տրամադրում մեր բնակչին։ Բնակիչը ներկայացնում է իր բոլոր գանգատները, նշում է վիճակի հետ կապված փոփոխությունները եւ որոշում է կայացվում պոլիկլինիկական հաստատություն այցելության մասին։ Եթե անձը դեռևս որևէ ձևով չի դիմել պոլիկլինիկական հաստատություն, գանգատների ներկայացման պարագայում դեռևս չի նմուշարվել, պոլիկլինիկան կազմակերպում է տվյալ անձի նմուշարումը եւ ուղեգրում է նմուշարման։ Կազմակերպում է, այսինքն լաբորատոր հետազոտությունը, պոլիմերազային շղթայական ռեակցիայի մեթոդաբանությամբ հետազոտությունը։ Եվ այդ ընթացքում մեր բնակիչը արդեն իսկ պետք է անցնի մեկուսացման ռեժիմի, մինչև այն պահը, երբ որ կունենա լաբորատոր հետազոտության արդյունքը։ Նա մեկուսանում է տանը, պահպանում է մեկուսացման պայմանները ընտանիքի մյուս անդամներից, ապահովում է բոլոր նախազգուշական միջոցառումները վարակի տարածումը կանխելու նպատակով։ Պոլիկլինիկայի բժիշկը արդեն իսկ, երբ որ անձին ուղեգրել է նմուշարման, հետևում է համակարգով, էլեկտրոնային համակարգով լաբորատոր հետազոտության արդյունքներին, եւ եթե արդյունքները լինում են դրական, արդեն իսկ անձի մոտ ախտորոշվել է կորոնավիրուսային հիվանդություն, տվյալ պահին պոլիկլինիկայի սպասարկող բժիշկը կապ է հաստատում պացիենտի հետ։ Այդ պահից սկսած պոլիկլինիկայի բժիշկը գնահատելով վիճակը որոշում է կայացնում, եթե անձը որևէ ախտանիշ չունի, որևէ գանգատ չի ներկայացնում կամ թեթև ընթացքով հիվանդության ձևն է եւ որոշակի թեթև ախտանշաններ ունեն, այդ բոլոր պացիենտները վերցվում են հսկողության տնային պայմաններում եւ բոլորը ստանում են համապատասխան տեղեկատվություն եւ իրազեկվում են տնային պայմաններում մեկուսացման ռեժիմին, տնային պայմաններում խնամքի կազմակերպմանը, միջոցառումների նախազգուշական իրականացմանը, որոնք կկանխեն վարակի հետագա տարածումը։ Եվ նաև տվյալ պահից սկսած պոլիկլինիկայի բժիշկը, բացի այն, որ պացիենտին յուրաքանչյուր օր առնվազն 2 անգամ ճշտում է պացիենտի ջերմաչափման տվյալները, հարցախույզ է անում եւ պարզում է գանգատների արկայությունը, նոր ախտանիշների ի հայտ գալը, նաև հսկում է եւ բժշկական հսկողության է վերցնում տվյալ բնակչի հետ սերտ շփում ունեցող եւ տվյալ բնակարանում բնակվող կոնտակտավորների նկատմամբ եւ նույնպես վերցվում են այդ կոնտակտավորները բժշկական հսկողության ժամանակին հիվանդության գանգատներ ի հայտ գալու դեպքում ախտորոշելու եւ հետագա հսկողությունը արդեն իսկ որպես պացիենտ վարելու նպատակով։ Քնար միջանկյալ հարց դուք ասացիք նմուշարում, դա տեսավորումն է, թե ուրիշ ինչ-որ բաներ։ Դա գործընթացի մի մասն է, այսինքն պացիենտի համապատասխան մասնագետը, կրթում անցած մասնագետը վերին շնչուղիներից վերցնում են նմուշը, որը ուղարկվում է լաբորատոր հետազոտության լաբորատորիա, որի արդյունքներով արդեն իսկ դրական արդյունքի դեպքում անձը համարվում է ախտորոշված կորոնավիրուսային հիվանդության պացիենտ։
Հետևաբար դա տեստավորումն է։ Այն ինչ որ գիտենք, այսինքն ուրիշ բան։ Այո, դա տեստավորման մի փուլն է։ Եվ դուք ասացիք կազմակերպում է այցելությունը պոլիկլինիկա, դա պարտադիր է եւ արդյոք բոլորը կարող են արդյոք ի վիճակի են ֆիզիկապես այցելել պոլիկլինիկա թե չէ։ Որոշումը կայացվում է այցելության մասին ելնելով գանգատներից։ Իհարկե, եթե այնպիսի ախտանշաններ են, որոնք միանգամից անհանգստացնում են սպասարկող բժշկին եւ կարիք կլինի արդեն իսկ տեղափոխման հիվանդանոցային հաստատություն, նման դեպքում պացիենտի այցելությունը արդեն իսկ պոլիկլինիկա չի կազմակերպվում ելնելով գանգատներից, բայց եթե ունի որոշակի ախտանշաններ, մենք շատ լավ գիտենք, որ ռենտգենաբանական հետազոտության արդյունքում է ախտորոշվում թոքաբորբը, եւ եթե կարիք է լինում ռենտգենաբանական հետազոտության, այո, պացիենտը իհարկե ելնելով իր առողջական վիճակից եւ տեղաշարժման հնարավորությունից հրավիրվում է պոլիկլինիկա, որտեղ կազմակերպվում է եւ ռենտգենաբանական հետազոտությունը, ինչու՞ չէ նաեւ ըստ ցուցումների այլ լաբորատոր հետազոտություններ։ Ինչպես է մարդը հասկանալու առանց ռենտգենի նա թոքաբորբ ունի թե չունի, ինչ որ ջերմաստիճանի սահմաններ կան, թե ինչ որ ախտանշաններ կան, որոնք խոսում են դրա մասին, որովհետև որքան հասկանում եմ, կոնտակտը բժշկի հետ հեռախոսով է իրականացվում։ Հիմնականում հեռախոսով, բայց լինում են ախտանշաններ, որոնք արդեն իսկ անհանգստացնում են բժշկին, եւ հետո մենք չպիտի մոռանանք, որ մեր մոտ տնային պայմաններում անախտանիշ եւ թեթև դեպքերը վարվում են եւ հոսպիտալացվում են օրինակ։ Միանգամից հոսպիտալացվում են առանց որևէ այլ խնդիրների։ Եթե դա 60-ից բարձր տարիքային խումբն է, եթե անձինք են, ովքեր ունեն քրոնիկ հիվանդություններ, թեև իրենց մոտ կարող են լինել թեթևակի ախտանշաններ, որոշակի 1-2 օր սուբֆեբրիլ ջերմություն, թեթևակի հաստ, այս բոլոր պացիենտները անմիջականորեն հոսպիտալացվում են եւ պրակտիկորեն առաջնային օղակում պոլիկլինիկական բժշկի հսկողության ներքո գտնվում են որևէ ախտանիշ չունեցող անձինք եւ թեթևակի ախտանշաններ ունեցող պացիենտները, որոնք գերակշիռ մասն են կազմում տվյալ պացիենտների։ Իմ հարցը հետևյալն էր, ինչպես մարդը կարող է հասկանալ նա թոքաբորբ ունի թե չունի։ Ենթադրենք 37 աստիճանի դեպքում չունի, 38-ի դեպքում ունի, կամ եթե հազում է ունի, միայն ջերմաստիճան չէ, այնտեղ արդեն հարցախույզ է անում բժիշկը, հազի արկայությունը, հազի ուժգնությունը, հեվոցի հայտ գալը, դժվարաշնչությունը, այդ ամենը արդեն անհանգստացնում են բժշկին, եւ բժիշկը հրավիրում է բնակչին ռենտգենաբանական հետազոտության։ Եթե չի կասկածվում, որ թոքաբորբ կա, նրա պոլիկլինիկա գնալու անհրաժեշտությունը չկա։ Ոչ, եթե չկա որևէ գանգատ, որևէ խնդիր, որևէ կասկած, եւ միայն թեթևակի մի փոքր 1-2 օր ջերմեց, պացիենտը պետք է մեկուսանա իր տանը, պահպանի մեկուսացման ռեժիմը, շփումները հասցնի մինիմալի որևէ մեկ այլ անձի հետ եւ ապահովի մեկուսացման ռեժիմի համար նախատեսված բոլոր գործընթացները։ Այդ պարագայում կարևոր չի նա կորոնավիրուսով է հիվանդ, սովորական գրիպով է հիվանդ, թե պարզապես մրսած է։ Որպես սուր շնչառական վարակ, անկախ ամեն ինչից մենք պետք է ապահովենք մեկուսացման ռեժիմը, հետևողական լինենք մեր առողջությանը, անմիջական կապի մեջ լինենք մեր բժշկի հետ, դա բժշկի պարտականությունն է նաև յուրաքանչյուր օր ունենալ տեղեկատվություն եւ հստակ տեղեկատվություն իր պացիենտի առողջական վիճակի վերաբերյալ։ Եվ մեր մոտեցումը այս դեպքում, այո, անախտանիշ եւ թեթև դեպքերը մեկուսանում են իրենց տանը, ապահովելով մեկուսացման ռեժիմը եւ անընդհատ անմիջական կապի մեջ լինելով սպասարկող պոլիկլինիկայի բժշկի հետ։ Քնար ինչ է նշանակում մեկուսացման ռեժիմը տանը։ Օրինակ, տնեցիները պետք է դիմակներ հագնեն, երբ որ շփվում են այդ մարդու հետ։ Շատ լավ հարց եք տալիս, առողջապահության նախարարությունը ունի մշակած ալգորիթմ, ես կարող եմ նաև այդ ալգորիթմը ցուցադրել, եթե հնարավոր է։ Այս ալգորիթմը
տպագրվում եւ բաժանվում է բոլոր անախտանիշ եւ թեթև դեպքերով պացիենտներին եւ իրենց կոնտակտավորներին եւ առանձին բաժին կա այստեղ թե ինչպես են պացիենտին խնամում, ինչ պայմաններում եւ ինչ անհատական պաշտպանիչ միջոցներ են կիրառում, ինչպես պացիենտը, այնպես էլ խնամողը։ Ալգորիթմը տրամադրվում է բոլոր դրական դեպքերին, տնային պայմաններում հսկվող եւ իրենց կոնտակտավորներին։ Եթե որ ջերմության եւ որ ախտանիշների դեպքում են մարդուն տանում հիվանդանոց, այսինքն եթե 37 է չեն տանում, եթե 38 է տանում են, ինչ որ այդպիսի հստակ տվյալներ, հստակ ցուցումներ կան թե չկան։ Ուրեմն ցուցումները այսպիսին են հոսպիտալացման, ես արդեն իսկ մի քանի ցուցում թվարկեցի ձեզ, չեմ ուզում կրկնվել, այսինքն 60-ից բարձր տարիք թեթև ընթացք եւ քրոնիկական հիվանդություններ եւ արդեն իսկ միջին ծանրության թոքաբորբը, ծանր թոքաբորբը եւ կրիտիկական վիճակները։ Եթե դուք ավելի մանրամասն բժշկական ցուցումներն եք ուզում իմանալ, պացիենտը հոսպիտալացվում է, եթե արյան թթվածնով հագեցվածությունը 93 եւ ցածր է եւ շնչառության հաճախությունը 22 րոպեում ավելի շատ է։ Դա ինչպես է որոշում։ Տանը հնարավոր է դա որոշել, թե դա բժիշկը պետք է որոշի այնուամենայնիվ։ Դա բժիշկն է որոշում։ Դա բժիշկն է որոշում, բժիշկներին բաժանվել են պուլս օքսիմետրեր եւ որոշվում է պուլս օքսիմետրով հագեցվածությունը արյան թթվածնով։ Այսինքն նա հեռախոսով դա չի կարող որոշել, նա պետք է ֆիզիկապես տեսնի հիվանդին։ Այս ցուցանիշները լինում են հստակ գանգատների արկայության դեպքում։ Ես նորից եմ ուզում ասել, օրը 2 անգամ հարցախույզ անելով, գանգատները լսելով, բժիշկը որոշում է կայացնում տնային այցի մասով։ Եվ անձը չի կարող չունենալ որևէ գանգատ, բայց իմ նշած ցուցումները հոսպիտալացման լինեն, այսինքն արյան թթվածնով հագեցվածություն եւ շնչառության հաճախության փոփոխությունները նման լինեն։ Եթե տեստի պատասխանը դրական է, եթե մարդը վարակված է եւ մնում է տանը, արդյոք նրա տնեցիները պետք է մեկուսացվեն, այսինքն ուրիշ տեղ գնան, թե նրանք պետք է տանը մնան։ Տեսեք, ուրեմն անգամ միևնույն տանը գտնվելու պարագայում, սոցիալական հեռավորության պահպանման պարագայում, առանձին սպասք կիրառելու պարագայում, առանձին պարագաներ օգտագործման կիրառելու պարագայում եւ անընդմեջ ախտահանման գործընթաց կազմակերպելու պարագայում դա հնարավոր է մեկուսացումը ապահովել հենց միևնույն բնակարանի շրջանակներում։ Ահա, եւ այդ մարդիկ, որոնք խնամում են, ենթադրենք այդ հիվանդին, նրանք իրավունք ունեն գնալ խանութ եւ այլն, նրանք իրավունք ունեն դուրս գալ եւ շփվել այլ մարդկանց հետ։ Եթե իրենք հանդիսանում են կոնտակտավորներ, իրենց նկատմամբ է ինքնամեկուսացման ռեժիմը սահմանվում եւ տնային ինքնամեկուսացում է նախատեսված նման դեպքերում եւ արդեն իսկ այդ գործընթացը կազմակերպվում եւ վերահսկվում է մյուս գերատեսչությունների կողմից ձևավորված միջգերատեսչական խմբերով։ Այսինքն մյուս գերատեսչությունները գիտեն, որ այս մարդիկ կոնտակտավոր են եւ երբ որ նրանց տեսնում են ենթադրենք խանութում, նրանց տուգանում են, ինչ է տեղի ունենում։ Ցավոք այդ գործընթացին շատ ավելի մանրամասն չեմ կարող պատասխանել, բայց կարծում եմ որոշակի մեխանիզմներ կան, որով սահմանափակվում է իրենց ելքը համապատասխան բնակարանից կոնտակտավորի։ Այնտեղ ոստիկանություն, արտակարգ իրավիճակների նախարարություն հսկողություն է սահմանում նաև մեր ինքնամեկուսացման ռեժիմում ընդգրկված խումբի անդամը առողջապահության համակարգի եւ այդ թիմային աշխատանքի արդյունքում ռեժիմի վերահսկողություն է իրականացվում։ Վերջում քնար ես կուզեի, որ դուք եւս մեկ անգամ մեր քաղաքացիներին ասեք, որ ցանկացած նման ախտանիշ ունենալու դեպքում պետք է նախ պարտադիր դիմել պոլիկլինիկա եւ երկրորդը չփորձել ինչ որ ուղարկել տնեցիներին, որ նրանք դեղեր առնեն եւ այդ դեղերը խմել կամ սրսկվել։ Ուրեմն դա իմ խնդրանքն է եւ նաեւ հորդորն է բոլորին։ Եթե դուք ունեք ախտանշաններ, ունեք գանգատներ, կապ հաստատեք ձեր սպասարկող պոլիկլինիկայի, ձեր բժշկի հետ
եւ բժիշկը անմիջականորեն կարձագանքի որոշում կկայացնի թե ձեր այցելության, թե իր տուն այցի մասով կհիմնավորվի հետագա ձեր նմուշարման գործընթացը։ Եթե դուք ունեք որոշակի թեթև գանգատներ, պետք չէ դիմել ինքնաբուժման։ Առաջին քայլը սկսեք ձեր բժշկին իրազեկելով ձեր առողջական վիճակի մասին, հետագա բարդություններից, հիվանդության զարգացման հետագա խնդիրներից խուսափելու նպատակով։ Առողջ եք, բոլորիս մաղթում եմ առողջություն։ Եվս մի հարց է առաջանում այդ դեպքում ենթադրենք մարդը զանգում է պոլիկլինիկա եւ բժիշկը ասում է ես քեզ 2-3 օրից կզանգեմ եւ հետո չի զանգում որտեղ պետք է բողոքի քաղաքացիների դեպքում Մտածում եմ որ չպետք է այս պայմաններում համաճարակային իրավիճակում նման բան լինի որ նման արձագանք ստացվի որ 3 օր հետո ձեզ կարձագանքենք չեմ փորձում անգամ պատկերացնել, որ նման իրավիճակ կունենանք, բայց ունենք առողջապահության նախարարության թեժգի ծառայություն, որին կարող են մեր բոլոր բնակիչները դիմել եւ ներկայացնել իրենց հուզող խնդիրները։ Եթե ձեր բժիշկը ձեր հետ հայտնի, որ կապ կհաստատի առաջիկա 2 կամ 3 օրը, խնդրում եմ զանգահարել առողջապահության նախարարության թեժգի ծառայությանը։ Նա պետք է ասի, որ նա պետք է կապ հաստատի հենց այդ պահին, երբ որ նրան բողոք է հայտնում։ Երբ էլեկտրոնային առողջապահության համակարգում տեսանելի է լինում պացիենտի լաբորատոր հետազոտության թեստավորման դրական արդյունքը, այդ պացիենտը այդ պահից սկսած վերցվում է հսկողության եւ անմիջականորեն բժիշկը կապ է հաստատում հաստատված ախտորոշմամբ պացիենտի հետ։ Իսկ եթե չկա հաստատված ախտորոշում, հեռախոսակապը։ Եթե չկա, դեռևս չկա ենթադրենք նմուշարում եւ պարզապես մարդը իրեն վատ է զգում եւ նա դիմում է պոլիկլինիկայի բժշկին։ Բժիշկը պետք է միջոցներ ձեռնարկի քանի ժամից կամ քանի օրից, երբ է դեդլայնը, այսպես ասած։ Եթե չկա նմուշարում, այսինքն նմուշարվել է, պատասխան չկա։ Չէ, նա պարզապես բողոքներ ունի։ Մարդը վատ է զգում 37 տաքություն։ Բողոքներ ունի, մեր պոլիկլինիկական հաստատությունները աշխատում են աշխատանքային բոլոր օրերին, շաբաթ եւ կիրակի օրերին նաեւ հերթապահություններ են սահմանված, իսկ հերթապահություններից դուրս, աշխատաժամից դուրս կան տնային հերթապահություններ, այսինքն կան պոլիկլինիկաների հասանելի հեռախոսահամարներ, որոնք նույնպես հեռախոսային խորհրդատվություն են տալիս։ Եթե անձը ունի գանգատներ եւ պոլիկլինիկայի աշխատաժամի ընթացքում կամ հերթապահության ժամանակահատվածում շաբաթ եւ կիրակի օրերին դիմում է պոլիկլինիկա, պոլիկլինիկայի բժիշկը զննում է պացիենտին, որոշակի հետազոտություններ է իրականացնում եւ ելնելով գանգատներից եւ կլինիկական վիճակից որոշում է կայացնում պացիենտին հսկել տնային պայմաններում, պացիենտին ուղեգրել, կազմակերպել պացիենտի նմուշարումը, թե այլ խնդիրներ ունի անձը եւ ենթակա է հոսպիտալացման։ Այդ որոշումը կայացնում է պոլիկլինիկայի սպասարկող բժիշկը։ Շնորհակալություն քննադատ։ Վերջի նմուշարվել։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալ, առողջ եղեք։ Շնորհակալ եմ։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ հեռանկարի ձևաչափով Skype-ով մենք զրուցում էինք առողջապահության նախարարության բժշկական օգնության քաղաքականության վարչության պետ Քնար Ղոնյանի հետ։